Մի գիշերում ռևած պապը կարծես ավելի էր ծերացել։ Երեք երեկոյան պատշկամբում իր աչքի առաջ թշնամու գնդակը խոցեց թորանը։ Երեխը նստած էր դիվանի վրա։ Մոտեցավ ինձ, ես կողք կանգնած էի հենց այս նույն դիրքով, այստեղ, թե պապի ինչ որ բան այստեղից գցեց ցույց տալով այս կուրծքը։ Նայեցի, տեսա արյունակարին, ուզեցա օղիով սրբեմ, որ տեսնեմ մետ ինչ ա, երեխ հերը մոտեցավ հետևից, թե այս մաշկի տակից բան ա երևում։ Տեսան, որ դա ուրեմն կծելու հետևանք չէ, այլ ուրեմն փամփուշտի, կրակած փամփուշտի, փամփուշտի մնացել է ուրեմն մարմնի մեջ, մաշկը չի հասել ծակի անցնելի դուրս, ու այդպես դուրս ստված մնացել է։ Հասկացան, որ երեխի վրա կրակել են, նստեցինք մեքենա, տարանք Նոյեմբերյան, այնտեղ փամփուշտը հանեցին, առաջին բուժօգնությունը ցույց տվեցին։ Սահմանային Ոսկեվանում կրակոցներին վաղուց են վարժվել, և եթե ամեն ինչ վերջանում է միայն տունը կամ գույքը վնասվելով, թեթևացած շունչ են քաշում։ Այս դեպքում առայժմ հայտնի է միայն մի տան տանիքը վնասվելու մասին, բայց պատանին հրազենային լուրջ վնասվածք է ստացել, անհանգիստ է ամբողջ գյուղը, ասում է վարչական ղեկավար Վոլոդիա Ղազինյանը։ Հակառակորդի ինտենսիվ կրակահերթերը հասել են նաև Բաղանիս գյուղ։ Անցած երեկոյան ժամը 17:00-ից մինչև 17:45 ընկած ժամանակահատվածում ադրբեջանական հենակետերից գնդակոծվել է Տավուշի մարզի Բաղանիս գյուղը։ Փամփուշտը նաև տներն է մտել։ Հրազդանից էր գալիս աղջիկս։ Հենց իջանա մեքենայից, արդեն կրակոցները սկսվեց, տանը կպավ։ Երեխեք ճչալով տուն ընկան, դուռը բացեցինք, տեսանք, որ արդեն տվել ա սենյակում։ Հենց կողքից եկել էր տվել այդտեղ։ Բեգլարյանների տունը գրեթե միշտ կրակոցների թիրախում է, այս անգամ էլ չեն վրիպել, հանգիստ պատմում է տիկին Սոնյան։ Տեհա չկոց ա գալի, ուշադրություն չդարձրի, մեկ էլ գնացի հետ սենյակը մտա, տեհա պատուհանն արդեն կոտրած ա, չկոցը գեր, տենեի, որ ավտոմատիկ կրակոց ա, դեշե կաչի մեծ զենքի կրակոց չի, ուշադրություն չդարձրի, ասի սովորական ավտոմատիկ կրակոց ա, հետա գնացի, տեհա արդեն տվել ա պատուհանը չարդի։ Չնայած արտակարգ դրության հետ կապված բնակիչների տեղաշարժի սահմանափակմանը, սահմանային միջադեպից հետո էլ գյուղացիներն առանց խուճապի, բայց զգոն իրենց առօրյային են անցել, աչքը բահին, ականջը սահմանին։ Մենք պարտավորենք մեր սահմանը պահենք, գնալու ոչ մի բան չունենք, մինչև վերջ կպայքարենք։ Գայանե Թամամյան, Լուրեր։